Սիրելի եղբայրներ և քույրեր, ողջունում եմ բոլորիդ մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով։ Խոսք երկնքից հաղորդաշարի միջոցով շարունակում ենք խոսել այն ճշմարտության մասին, թե ինչպես մենք պիտի վերաբերվենք միմյանց նկատմամբ։ Եփեսացիների 4 գլխի 32-րդ համարը ասում է. «Միմյանց հետ քաղցր եղեք, գթած, միմյանց ներելով, ինչպես որ Աստված էլ Քրիստոսի միջոցով ձեզ ներեց»։ Ինչ սքանչելի են և հրաշալի են Աստծո խոսքերը։ Տիրոջ խոսքը մեզ սովորեցնում է ամեն ինչ և նաև, թե ինչպես մենք պիտի վերաբերվենք միմյանց նկատմամբ։ Այս փոքրիկ համարի մեջ Պողոս Առաքյալը գրում է շատ մեծ ճշմարտություններ. «Միմյանց հետ քաղցր եղեք»։ Ինչպիսին է կարող լինել քրիստոնյան, եթե ոչ քաղցր։ Սա մի կոչ է ամեն մեկիս, ինձ և քեզ. Միմյանց հետ քաղցր եղեք, եթե մենք ճաշակել ենք, թե ինչ քաղցր է մեր Տերը, ուրեմն այդ քաղցրությամբ ենք լեցված, ուրեմն այդ քաղցրությամբ էլ պետք է շարժվենք, քաղցրությամբ խոսենք իրար հետ, քաղցրությամբ վարվենք իրար հետ, մեր վերաբերմունքը պիտի լինի առաջնորդվելով այդ քաղցրությունով, որ մենք ունենք Քրիստոսի մեջ։ «Գթած եղեք», կասե, միմյանց նկատմամբ պետք է գթած լինենք։ Այո, այս հատկությունը շատ կարևոր հատկություն է, որովհետև Քրիստոս նույնպես մեծ գթությամբ վերաբերվեց մեզի հետ, գթաց մեզ։ Եվ նաև կասե միմյանց ներելով, միմյանց ներեք, ինչպես պիտի ներենք միմյանց, Տիրոջ խոսքը ասում է, ինչպես Քրիստոս ներեց մեզ, ինչպես Աստված Քրիստոսի միջոցով մեզ ներեց։ Այո, մի օր մենք մոտեցանք երկնային հորը, և նա իր սիրելի և միացին որդու միջոցով, Հիսուս Քրիստոսի միջոցով մեզ ներում պարգևեց, ուրեմն մենք էլ պարտավոր ենք։ Այս համարի մեջ մենք տեսնում ենք 3 կարևոր բաներ, թե ինչպես մենք պիտի վերաբերվենք մեկս մյուսիս նկատմամբ. միմյանց հետ քաղցր լինենք, միմյանց հետ գթաց վերաբերվենք և միմյանց ներենք, ինչպես որ մեզ Աստված ներեց Քրիստոսի միջոցով։ Ամեն։